Սահմանադրական դատանի դատավոր Վահե Գրիգորյանի պնդմամբ բազգային ժողովը մազաչափ անգամ չի մոտեցել Սահմանադրական դատանում ստեղծված ճգնաժամի լուծմանը։ ՍԴ նախագահ Հրայր Թովմասյանի լիազորությունները դադարեցնելու ազգային ժողովի դիմումը, որը 3 ՍԴ-ն մերժեց վարույթ ընդունել, ըստ Վահե Գրիգորյանի աղերս չունի այն խնդրի հետ, որի մասին ինքը բարձրաձայնել է ամիսներ առաջ։ Ինչ դատարանի մասին է խոսքը, Հայաստանը չունի սահմանադրականության և դեմոկրատական լեգիտիմության բոլոր պահանջներին բավարարող բարձրագույն դատարան։ Ես չեմ կարծում, որ այս քայլով ազգային ժողովը սահմանադրական դատարանի շուրջ ձևավորված և դատարանում գոյություն ունեցող ճգնաժամի լուծմանը մազաչափ անգամ մոտեցել է, կամ սա քայլ էր, որպեսզի այդ ճգնաժամը լուծեր։ Սա ընդհանրապես աղերս չունի այդ ողջ կոնտեքստի հետ։ Արդյոք խորհրդարանը փակուղային ճանապարհով չի գնացել, հետաքրքրվեցինք Սահմանադրական դատանի դատավորից։ Իմ խնդիրը չի նման գնահատականը տալ, բայց խնդիրն իր այն խորությամբ և այն ծավալով, որ ես բարձրացրել եմ, և դրան մասնակիորեն համաձայնել է և իր դիրքորոշումն է արտահայտել նաև Հանրապետության վարչապետը, այնուհետև նաև ազգային ժողովի նախագահը իր հայտարարությամբ անդրադարձել է այդ խնդրին, որով է աղերս չունի այն պրոցեսի հետ, ինչ որ տեղի է ունեցել ազգային ժողովի կողմից նման դիմում ներկայացնելով։ Վահե Գրիգորյանը դեռևս հունիսին բարձրաձայնեց բարձր դատարանում իր ձևակերպմամբ ճգնաժամի մասին։ Իր երթմնակալության օրը ազգային ժողովում հայտարարեց, ՍԴ կազմում լեգիտիմության խնդիր կա։ Ըստ նրա, նախկին սահմանադրությամբ ընտրված ՍԴ անդամները դատավորների լիազորություն չունեն և չեն կարող որոշումներ ընդունել։ Ընտրված դատավորներ են միայն ինքնու Արման Դիլանյանը։ Ավելի ուշ Գրիգորյանը նամակով դիմել էր կառավարության, ազգային ժողովին և հանրապետության նախագահին սահմանադրական դատանի ճգնաժամից դուրս գալու 3 ճանապարհ մատնանշել։ Դրանցից մեկը ՍԴ դատավորի 7 թափուր պաշտոնում թեկնածուներ առաջադրելն էր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ ազատության տված հարցազրույցում հայտարարել էր, թե 2019-ին պետք է ունենանք 2019-ին հարիր սահմանադրական դատարան։ Ամիսներ անց մարտի 1-ի գործով մեղադրյալ Ռոբերտ Քոչարյանի վերաբերյալ ՍԴ որոշումից հետո միայն ազգային ժողովը նախաձեռնեց Հրայր Թովմասյանի լիազորությունները դադարեցնելու հարցով դիմել սահմանադրական դատարան։ Հիմնավորել էին, թե Քոչարյանի դիմումի քննության ընթացքում Հրայր Թովմասյանը կարգապահական խախտումներ է թույլ տվել։ Արդյոք այս քայլով ազգային ժողովը չլեգիտիմացրեց այն սահմանադրական դատարանը, որից օրեր առաջ ազատվելու մասին խոսել էր ինքը Գրիգորյանը և վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Իրականում այդ հարցերի պատասխանները շատ տարողունակ են և այո կամ ոչով չի լինելու դրա պատասխանը։ Մենք պիտի գանք նախապատմությունից, մենք պիտի գանք կոնտեքստի տարբեր հատվածներ վերլուծելուց և ի վերջո հանգուցալուծման հանգ։ Հայաստանը ոչ մի օր չի կարող համարվել դեմոկրատական պետություն, քանի դեռ չի լուծվել բարձրագույն դատարանի խնդիրը, ասաց Վահե Գրիգորյանը, հավելելով բազմաթիվ ուղիներ կան, այդ թվում իր նամակում նշված ճանապարհները։ Ես ուզում եմ ամենապատասխանատու ձևով հայտարարել, որ Հայաստանը ոչ մի օր դեմոկրատական պետություն չի, քանի դեռ այն չունի սահմանադրականության և դեմոկրատական լեգիտիմության դեֆիցիտից զուրկ սահմանադրական դատարան։ Հայաստանը որևէ պահի չի կարող հավակնել դեմոկրատական լինել, քանի դեռ այն չի լուծել իր բարձրագույն դատարանի հետ կապված խնդիրը։ Եվ սա շատ ճանապարհ կա, բացի դուք նշանակում եք պնդել ձեր նամակում նշված ճանապարհները, թե կամ իմ նամակում նշված ճանապարհը շարունակում եմ պնդել, եւ բացի դրանից բազմաթիվ այլ ուղիներ կային, որոնցով կարելի էր, եւ բավականին ժամանակ է անցել արդեն, եւ բավականին բան կարելի էր անել։ Նաեւ խորհրդարանը։ Եվ ես կարծում եմ, որ այդ ավտոկրատիկ լեգալիզմի կողմից ձևավորած սահմանադրական դատանի պատրանքն է, որ հնարավորություն չի տալիս մարդկանց հասկանալ, որ սահմանադրական դատարանի որպես բարձրագույն դատարանի հետ կապված խնդիրը բավականին վտանգավոր խնդիր է, եւ դրան պետք չի վերաբերվել որպես ընթացիկ կամ ազատ ժամանակ զբաղվելու հարց։ Եթե դուք հիշում եք իմ առաջարկած տարբերակներում, եթե իրապես այդ խնդիրը չունի լուծում, մեկ այլ լուծումը նաև ճանաչել դատարանը հենց այնպիսին, ինչպիսին գոյություն ունի, և անվերապահորեն ընդունել այն որպես երկրի բարձրագույն դատական ազգային։ Իհարկե, այդ ժամանակ խնդիրը առաջանալու արդեն ընտրողների հետ, թե ինչ մանդատով այդ։ Վահե Գրիգորյանն իր նամակում առաջարկել էր նաև ՍԴ անդամների վաղ կենսաթոշակային մեխանիզմը, որն ընդգրկվեց կառավարության դատաիրավական բարեփոխումների նախագծերից մեկում։ Հրաժարականից հետո մինչև պաշտոնավարման ժամկետի լրանալը ՍԴ անդամներին աշխատավարձ վճարելու առաջարկը կոշտ քննադատության արժանացավ։ Մինչդեռ Վահե Գրիգորյանը հիշեցրեց Վենետիկի հանձնաժողովն էլ օրեր առաջ այն ընդունելի է համարել։ Երբ որ ես այս առաջարկությունն արել էի, ճիշտ եք, շատերը մի մեծ մասը բավականին ուղղորդված կերպով այն քննադատում էին, արդյունքում պարզվեց, որ նույնիսկ Վենետիկի հանձնաժողովի էքսպերտները դրա հետ կապված որևէ խնդիր չեն տեսնում, այլ ամբողջությամբ համաձայն են, որովհետև
Հայաստանում ձևավորված առանձնահատուկ հանգամանքների ու պայմանների բերումով այդ սխեման լիովին կիրառելի է։ Վահե Գրիգորյանը սահմանադրական դատանի դատավոր ընտրվելուց հետո դատարանի որևէ նիստի չի մասնակցել, այս մասին բարձրաձայնել է նաև ՍԴ նախագահ Հրայր Թովմասյանը։ Վահե Գրիգորյանը պարզաբանեց, այդ նիստերը իրավազոր չեն։ Եթե խնդիրը եւ ճգնաժամն այն իմաստով, որ դատարանն ունի սահմանադրականության եւ դեմոկրատական լեգիտիմության դեֆիցիտ գոյություն ունի, այս պայմաններում որևէ իրավազոր նիստի մասին խոսք լինել չի կարող։ Հրայր Թովմասյանը երեք ազատության հետ զրույցում դարձյալ պնդեց սահմանադրական դատարանից կհեռանա այն ժամանակ, երբ լրանա իր պաշտոնավարման ժամկետը։